Օգոստոսի 17. Նիկոլի հանրահավաք. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Այս ֆիլմը մենք չենք պատրաստի և դիտարկում ենք Հայաստանում իրականում ինչ է կատարվում, բայց քաղաքագետներ և տարբեր տիպի իբր հանրահայտ մարդիկ այս օրերին ավելի մեծ կեղծիքներով են զբաղված և նպաստում են Նիկոլի այս քայլին, որը կործանարար կլինի։ Այս ֆիլմը պետք է շատ ուշադիր դիտել և հասկանալ իրականությունը։ Խաչատուրով և Քոչարյան, իբր Ռուսաստանը պահանջում է և ստիպում Նիկոլ Փաշինյանին, որ Խաչատուրովին և Քոչարյանին ինչ ես բռնել։ Եթե ուզում եք ճիշտ իմանալ, Քոչարյանը իր միսիան կատարել է Ռուսաստանի համար, Ռուսաստանի հետ պետքն էլ չէ։ Իսկ Խաչատուրովի հարցով դա միջազգային պայմանագիր է, նախ դու պետք է փոխարինողին ներկայացնես, առաջարկես, որ այս մարդու դեմ ունեք կամ նույնիսկ չառաջարկվի, փոխարինում ենք այս մարդուն, այս մարդը մեզ պետք է մեր հանրապետությունում և դրանից հետո, այդ քայլը չի կատարել Նիկոլը։ Բայց իրականում սա ինչ է իրանից ներկայացնում այս ամեն ցիրկը, ինչու է Ռուսաստանը, Պուտինը և Լավրովը դիմում այս մասին և իբր Հայաստանին տալիս է ուլտիմատում։ Այս խաղը ավելի կեղտոտ խաղ է, որը դաշնակները կատարել են 1915 թվականին, դեռ 1890 թվականներից սկսած մինչև 22 թվականը և մինչ օրս նույնպես, այս խաղը կատարում է այսօր Նիկոլ Փաշինյանը։ Իրականությունը ինչ է, ոչ մի Պուտին և Լավրով, ոչ մի ուլտիմատում էլ չեն տվել Նիկոլին։ Պուտին, Լավրով, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Նարիմանով և Նիկոլ Փաշինյան կատարվել է այս խաղը, քանի որ սրանք բոլորը լրտեսներ են, ջհուդ լրտեսներ են։ Ինչ խաղ է կատարվել։ Մենք պետք է հասկանանք այս խաղի իմաստը, իրականում ինչ է կատարվել։ Դրա համար նախ ուսումնասիրենք այս ամենը, որպեսզի հասկանանք։ Հայաստան և Ադրբեջան, բնակչություն, Հայաստան մոտ 2 միլիոն մարդ, Ադրբեջանում հասել է 10 միլիոն մարդու, 5 միլիոնից Ադրբեջանը դարձել է 10 միլիոն, 3.5-ից Հայաստանը 2 միլիոն։ Առաջի խայտարագություն, Սովետական Միությունից մնացած զենքեր է։ Եթե համարենք Հայաստանը ունի 1 միավոր, ապա Սովետական Միությունից Ադրբեջանը ունեցել է 2.5 միավոր զենք։ Մինչև 2018 թվականի օգոստոսը Հայաստանը ունի ընդամենը $200 միլիոն վարկ վերցրած զենք Ռուսաստանից, Ադրբեջանը 10 միլիարդ օֆիցիալ և 4 միլիարդ Իսրայելի օգնությունը, որը հետագայում պետք է վճարի, 10 միլիարդ համարենք ունի զենք։ Կատարենք համեմատություն, զինվոր և զենք, եթե Հայաստանում 1 զինվորը ունի 1 զենք, ապա այնտեղ 250 զինվորը ունի նույն քանակի զենք, 50 անգամ զենքն է ավել, 5 անգամ մարդը։ Դե ուրեմն հասկացեք մենք ինչի հետ գործ ունենք և իրականում ինչ է կատարվում, ինչու են Հայաստանի թալանածը տարել և ոչինչ հետ չի վերադարձում, միայն վարկ է վերցնում, իսկ Ալեևը գնում է, նավթը այստեղ կապ չունի, նախորդ ֆիլմերը դիտեք, նախորդ ֆիլմերում պարս խոսվում է այս մասին, որ մեր հանքերից ոսկի, մոլիբդեմ, պղինձ և այլն ստացած օգուտները ըստ Հայաստանի 1 բնակչին ավելի շատ օգուտ է Հայաստանը ստացել, քան ադրբեջանցին 10 միլիոն մարդու համար։ Եվ այդ կեղծիքը, որ նրանք նավթ ունեն, մեզ ստիպում են և այլն, դրանք բոլորը կեղծիքներ են։ Անցնենք առաջ, այս կինը խոսում է, բայց դա իրականությունը թե չէ։ Դավիթը ասում է, մեր լավագույն տղաները մահացել են, որ այս
անհատը գա եւ այսպիսի շիզոֆրենիկ հայտարարություններ անի։ Հիմա այս կինը ճիշտ է խոսել թե չէ։ Ցանկացած հին ազգերից, հույներին, արաբներին, պարսիկներին, ում ուզում ես վերցրա, եթե ասես ամբողջ Ադրբեջանի տարածությունը, դա կասի հայկական էթնիկ հողեր են։ Եվ ցանկացած մարդ էլ գիտի դա էթնիկ հողեր են։ Բայց այս կնոջ ասածը ինչին է վերաբերվում, դրա համար խորանանք դրա մեջ։ Ուրեմն օգոստոսի 17-ին Նիկոլ Փաշինյանին պետք է ստիպվի ոչ թե գնալ ծափիկ-ծափիկ, պաչիկ-պաչիկները լսել Նիկոլի, այլ պետք է ստիպվի ներկայացնել հայ ժողովրդին 1988 թվականից մինչ 2018 թվական այս 30 տարիների ընթացքում Արցախի եւ այդ 7 շրջանների հարցով հայ նախագաները եւ բոլոր չինովնիկները ինչ համաշխարային եւ միջպետական կամ ընդհանրապես որևէ փաստաթուղթ են ստորագրել, ինչ կարգավիճակ ունի Արցախը եւ ինչ կարգավիճակ ունեն այդ 7 շրջանները։ Այս կնոջ ասածը դա ճիշտ է, քանի որ Հայաստանի ղեկավարության ստորագրած փաստաթղթերով դրանք Ադրբեջանի անբաժանելի մաս են, այդ 7 շրջանները։ Դրա համար մեկ մեղադրի եւ մեկ թքի մրի այս կնոջը, այս կինը ասել է, որ ձեր ղեկավարներն են դրանք տականք լրտեսներ, նրանք են ստորագրել այդ փաստաթղթերը եւ այդպես է իրականում իրականությունը, ինչ տեղի ունեցել։ Շատ համառոտ են խոսում ամեն ինչի մասին։ Ուրեմն Նիկոլից պետք է նախ պահանջել 30 տարվա ընթացքում Արցախի եւ 7 շրջանների վերաբերյալ ցանկացած փաստաթուղթ եւ Արցախի ղեկավարությունը, հատկապես Հայաստանի ղեկավարությունը, ինչ փաստաթղթեր են ստորագրել եւ իրականում ինչ կարգավիճակ ունի Արցախը։ Աստենք առաջ, օգոստոսի 17-ի Նիկոլի հանրահավաքը։ Ամենակարևոր կետը այստեղ սա է։ Ինչ ենք մենք կատարում։ Նախ ուսումնասիրենք սա։ Հայաստանը հապքի անդամ է։ Ռուսաստանը Հայաստանի գարանտն է, եթե Հայաստանի վրա լինի հարձակում, Ռուսաստանը լինելով միջուկային պետություն։ Բայց Նիկոլը չունի ոչ մի փաստաթուղթ եւ համաձայնագիր ստորագրած, որ վաղը ՆԱՏՕ-ի, ԱՄՆ-ի կամ Եվրոմիության զորքերը կլինեն Հայաստանում եւ նրանք կլինեն Հայաստանի համար գարանտ։ Այսինքն, եթե մենք դիտարկում ենք այս ամենը, ադրբեջանցիները կարող են այնքան զենք, զինամթերք, այնքան թափել Հայաստանի գլխին, որ բոլորը ոչնչանան։ Բայց Նիկոլը չունի ոչ մի պայմանագիր, նույնիսկ ԱՄՆ գնացած չի, Եվրոմիությունում չունի ոչ մի պայմանագիր, եթե Հայաստանի վրա հարձակում լինի։ Ադրբեջանը ունի Թուրքիայի աջակցությունը, Թուրքիան միևնույն ժամանակ հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ, որոնք հանդիսանում են նաև այս երկրները։ Այստեղ ինչ է կատարվում։ Պուտինի, նշում եմ, Պուտինի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժ Նարիմանովի եւ այսօր դրած այս ծաղրացույի միջոցով ինչ է կատարվելու։ Ռուսաստանը իր ռազմաբազան տանում է Գյումրիից։ Հայաստանում այլևս ռուսական ռազմաբազա չկա։ Հայաստանը հրաժարվում է հապքից եւ Հայաստանը մնում է անտեր, անտիրական, չունի ոչ մի գարանտ։ Եթե մենք քննարկենք իրականությունը, ապա Ռուսաստանը նույնպես մեզ համար գարանտ չէ։ Ռուսաստանը Թուրքից եւ Ադրբեջանցից ավելի շատ է ոչնչացրել, կողոպտել, անարգել հային, քան նրանք։ Այստեղ այդ հարցը չի։ Այստեղ հարցը նա է, որ Պուտին, Լավրով, Նիկոլ Փաշինյան, քանի որ այսօր Նիկոլ Փաշինյանն է երևում, բայց այդ Լևոնից բռնած այդ ամբողջ խաժամուժը լրտեսական, ինչ են կատարում։ Ռուսաստանի ձեռքերը ազատում են Հայաստանից, Ռուսաստանը այստեղից վերանում է եւ Հայաստանը հապկի անդամ չէ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Ադրբեջանը ունի Թուրքիայի աջակցությունը,
Հայաստան այլևս ոչ մի աջակցություն չունի, Ռուսաստանը հրարում է պատերազմը, ադրբեջանցի կայս կողմից են գալիս, թուրքերը իբր ադրբեջանցիներ են, ադրբեջանական փաստաթղթերով այստեղից, և Զանգեզուրի հետ միասին կտրում են այս ամենը, ինչը պանթյուրքիզմի ջհուդների նպատակն է Հայաստանին կտրել այսպես, միգուցե նաև ամբողջը վերցնեն, թողնեն լորվա մարզը այստեղ մի փոքրի քողակտոր, որին այսօր նպաստում է Նիկոլ Փաշինյանը, սա է ամբողջ ճշմարտությունը, թե իրականում ինչու բռնվեց Ռոբերտ Քոչարյանը և ինչու անմիջապես այս ծանր օրերին Նիկոլը բարձրացրեց Խաչատուրովի Քոչարյանի հարցը, որ Ռուսաստանն էլ խաղա այս խաղը, քանի որ սա Ռուսաստանի հրահրած միջոցն է, որպիսի Ռուսաստանը իր ձեռքերը լվա, և Ռուսաստանը, և Պուտինը, և Լավրովը, 3-3.5 միլիոն հայ բնակչություն, որը բնակվում է Ռուսաստանի ֆեդերացիայում, այնտեղ հարց չունենան նրանց համար, ասեն ձեր կառավարությունը մեզ դուրս հրավիրեց, մենք այլևս գործընկեր չենք, եթե մենք պաշտպանենք, դուրս է գալիս մենք ագրեսոր ենք այդ դեպքում։ Իսկ պատճառն ինչ է? Արցախը 7 շրջաններով պետք է հանձնվի Ադրբեջանին, այստեղ Պուտինը վախենում է մի քայլից, քանի որ մենք ունենք 12,000-ից ավել Ռուսաստանի զինվորական և կարևոր գործարաններում աշխատող հայ գիտնականներ, խոշոր կարգի ինժիներներ և լավ մասնագետ հայեր, դրա համար նա վախենում է և նրանց առաջ է այս պատասխանատվությունը և աշխարի առաջ, որ տեսեք Հայաստանը ինքը հրաժարվեց, ես այստեղ ոչ մի կապ չունեմ, և այս կեղտոտ խաղը տանում է Նիկոլ Փաշինյանը, և դրա համար Նիկոլ Փաշինյանը իր 100-երորդ օրը փոխանակ կատարվի այնպիսի հաղորդում, որպիսի ժողովրդի կողմից տված հարցերին Նիկոլը պատասխանի, բերելու է Հանրապետության հրապարակ, Հանրապետության հրապարակում պաչիկներ, տաշիկներ, ձեռքերը վեր, ծապ, ոչ մի 100 օրվա իր կատարածի համար ոչինչ չի ասելու, և այդպիսով մենք ռուսների ցանկությամբ, ռուսներին զրկում ենք պատասխանատվությունից, և ամբողջ պատասխանատվությունը ընկնում է հայ ժողովրդի վրա, որ ինչպես Արցախը և 7 շրջանները ադրբեջանցի գրավեցին և խլեցին մեզնից. Ահա այս ամբողջ ցիրկի նպատակը իրենք ներկայացնում են ուրիշ սցենար, իբր ստիպում են Նիկոլին, Լավրովն ու Պուտինը, որ բաց թող Ռոբերտին կամ Խաչատուրովին, որը արդեն կատարված դեպք է, կարելի է առանց իրենց էլ հարցը վկաների օգնությամբ քննել և անմիջապես վերցնել, կալանավորել և նույնիսկ գնդակահարել, բայց Նիկոլի այս խաղը դրա համար միշտ ասել ենք Լևոն Տեր-Պետրոսյանի ստեղծած երրորդ կարգի տականքը, երրորդ սերնդի տականքը ավելի սարսափելի է լինելու, և այսօր Հայաստանի բախտի վրա խաղում է այս լկտի լպիրջ լակոտը, և 100 օրը ինչու է սանրահավակ կազմակերպում Հանրապետության հրապարակում, և այսօր իմ դիմումն է Հայաստանի բոլոր առողջ ուժերին, կրված տղաներին, բոլորին մոտենալ այդ հարթակի առաջին գիծ, պլակատներով ամեն ինչով պահանջել Նիկոլի բացադրությունը, թե ինչու լվիկը բռնվել, բաց է թողվել, ինչու է նա օրինականացնում Հայաստանից գողացածը, ինչի չի այս ընթացքում 2 միլիարդի կարգի, նույնիսկ Միրանի 7 միլիարդը ջրի երեսանել և զենք գնել, և այսօր մեր կեղծ բարեկամին նաև տալիս է ազատ ձեռքեր, և Հայաստանը նորից մնում է ինչպես 1915 թվականին անտեր անտիրական, ինչպես գարանտեր կանգնել այդ ժամանակ Անգլիան, որը հրաժարվեց, դա ավել պակաս չասենք, ինչ-ինչ նորից
մուտիլով կա պատճառներ բռնելով, այսօր էլ այս մուտիլով կեն կատարվում է նրա համար, որպիսի ռուսները ունենան արդարացում, որ Հայաստանը ինքն է մեզ դուրս հրավիրել Հայաստանից, մենք Հայաստանի հետ այլևս ոչ մի պարտականություն չունենք, ահա Նիկոլի կատարած այս կեղտոտ քայլը, որը արդեն, ինչպես Ալիևն է ասում, մեր ազնիվ թշնամին, Ալիևը ավելի ազնիվ թշնամի և ավելի ազնիվ մարդ է, քան Հայաստանի 4 ղեկավարները, որոնք հիմնովին կործանում են մեր հայրենիքը։ Ամփոփենք մեկ բառով, որպիսի մեկ ռոպեով, որպիսի հասկանալի լինի։ Նիկոլի այս 100 օրը օգոստոսի 17-ի նպատակը նա է, որը նախորոք պայմանավորված Պուտին, Սարգսյան, Նիկոլ, Լավրով այս կապի միջոցով, իբր Նիկոլը մարտի 1-ի հարցն է բացում և Խաչատուրովին և Քոչարյանին նետում բերդերը, Ռուսաստանը ուլտիմատում է տալիս Հայաստանի, որ հապքի նման այդ Ռուսաստանի միակ կառույցը, որով աշխարհում պարծենում էր, դա էլ խայտառակ արեցին հայերը, դրանից հետո Նիկոլը օգոստոսի 17-ին հանրահավաք է անում Ռուսաստանին ընդհանրապես քշում Հայաստանից, և Ռուսաստանը Նիկոլի միջոցով արդեն ազատվում է Հայաստանի նկատմամբ իր պարտականություններից, այս ամբողջ մարտի 1 ցիրկը և օգոստոսի 17-ի ցիրկը սրա համար է, դրա համար այս ֆիլմը լավ դիտեք, լավ հասկացեք, սիրելի հայրենակիցներ, դուք մեկ դիտարկի այն ամենը, ինչ որ կատարվում է կուլիսների այս կոմը, որ դուք հանդիսատեսի պես դիտում եք, հասկացեք նաև կուլիսների հակառակ կողմը, ինչ է կատարվում և դրա իրական նպատակը ինչ է, դրա համար միշտ ասել ենք, պետք է գտնել ամեն հարցի միակ մեկ պատասխանը միայն, ինչի համար է դա արվում, ինչու է Նիկոլ Փաշինյանը իր 100 օրերի հաշվետվությունը տալիս միտինգի կարգով հանրապետության հրապարակում, և Նիկոլին, Պուտինը, Լավրովը արդեն տվել են նաև գարանտիան, որ հայոյի Ռուսաստանին, Ռուսաստանի ռազմաբազան դուրս քշի, Հայաստանը կուրախանա, տեսակ մեր Նիկոլը ինչ արեց, նույնիսկ ռուսներին քշեց, և մի քանի, նույնիսկ կարող է մեկ ամիս հետո արդեն Ադրբեջանը Զանգեզուրն էլ կտրի, վերցնի, և Ռուսաստանից մենք ազատում ենք իր պարտականությունից, չունենալով նոր հզոր պարտնյոր, ինչպես ԱՄՆ-ն է, Եվրոմիությունը և ՆԱՏՕ-ն։ Սա է այն խայտառակությունը, որ ասում ենք Նիկոլն է լինելու Հայաստանի կործանողը, չեք հավատում, այժմ նստեք, ուսումնասիրեք այս մեր ասածը և հասկացեք, որ Նիկոլի օգոստոսի 17-ի միտինգի նպատակը որն է։